Աջարիս տուրիզմիս դեպարտամենտիս որգանիզեպիտ հեգիոնշի ուկրայինելի ժուրնալիստեպիսադ բլոգերեպիս ասոտ խմուծտատ կացիանիչ գուպի իմ գոպեպա։ Ստումրեպի բատում իսադա հեգիոնիս տուրիստուլ Աճարաշի կոլեգեպտան էրթա չամովետ, վիզիտիս միզանիտ կենի ռեգիոնիս ռեկլամի ռեբա, դա տորիստուլի պոտենցիալիս ուկրային լեպիստույս գացնովա, պիքրոպտրոմ, չյանի ստատի էբի շետեկատ աճարիսատ մի դա ինտերեսեպակ Tourism's Department is organized with journalists, bloggers, rating, television, plus 30, it's we are just some of the people who are in the region, tourist potentials, when they have been seized, we have been studied, and the season is that we have seen, since we have been in Ukraine, we have been in the region, but we have been in the region,